Միասնության երթ Շիրակի պետական համալսարանից տարբեր բուհերի ուսանողների դասախոսների մասնակցությամբ։ Շիրակի պետական համալսարանի նոր ուսանողական խորհրդի Restart Գյումրի նախաձեռնությունների կենտրոնի եւ Գյումրու հայորդիած տան նախաձեռնությամբ կազմակերպված երթը խոնարում է Արցախյան երկրորդ պատերազմի զոհերին։ Որոշեցինք անել միասնության երթ, որի խորհուրդն է միավորել հասարակություն բացարձակ բոլոր շերտերին մի գաղափարի շուրջ, որը մեզ Շարենցը ուրեմն սահմանել էր, ձևակերպել էր, ասում էր, չէ, ով հայ ժողովուրդ, քո միակ փրկությունը քո հավաքական ուժի մեջ է, պետք է թեկուզ ես ձևով շարունակենք այն տղեկի չարածը, որոնց համար որ հիմա այս երթը կազմակերպվել է, հիմնականում մեր տարիքային տղաներն են եղել այդ զոհված զինվորները ու մեր համար, չգիտեմ, տարօրինակ զգացողություններ էլի։ Միասնականության ապրելու ու նորը ստեղծելու գաղափարի շուրջ մեկտեղված են ուսանողներ, որոնք մեր երկրի ապագան կերտողներն են, նշում են նախաձեռնության մասնակիցները։ Տղաների սխրանքն անուրանալի է, մեր պարտքն է հնարավորինս արժանապատիվ ապրել, նրանց չմոռանալ, շարունակել վերջիններիս հայրենանվեր գործը։ Մենք պետք է միավորվենք, մենք պետք է գործենք միասնական ու դուրս գանք այս ողբալի աղետալի վիճակից, հզորացնելով մեր երկիրը։ Նպատակը անմեղ զոհերի հիշատակը հարգելն է եւ նրանց սուրբ գործը ցույց տալը, հարգանքի տուրք մատուցելը նրանց։ Ցանկանում ենք այս երթով ասել, որ մենք միասնություն ենք ցանկանում, ամբողջ ազգի միասնություն, եւ ինչպես նաեւ շնորհակալություն ենք հայտնում մեր զոհված հերոսներին։ Երթի մասնակիցները շարժվել են մինչև Գյումրու հայորդիած տունը, որտեղ համերգով են ներկայացել հաստատության երգչախմբի սաները։ Հայորդիած տան սաները տղաների հիշատակի համար էլի կերքեն։ Գյումրու հայորդիած տան երգչախմբը մեր ծրագիրը սկսել Շիրակի մարզի բոլոր նամատակված զինվորներին անուն առ անուն հիշելու և նրանց հիշատակը ոգեկոչելու համար նույնքան համերգ է ունենալու, որքան զոհ են ունեցել։ Տիգրան Ուղղինյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։